մասնագիտությունը որ մտնում արյանդ մեջ էլ եթե ձերքերը ոտքերը կապեն չես կարող չքանդակել այդքան ժամանակ սովորել ես քանդակել ես փոքր ժամանակվանից եմ քանդակել արյան հետ եկող մասնագիտություն Սկսվում է մտքից, թե ինչ ես ուզում անել, եւ այդ միտքը հետո դառնում է թղթի վրա, հետո դառնում է պլաստիլին կամ կավ, հետո դառնում է նյութ։ Այդ նյութը դառնալու համար արդեն արվում է մեծ էսկիզ կամ մեծ չափի քանդակ, հետո նոր տեղափոխում է նյութի վրա, քար կլինի, բրոնզ կլինի, փայտ կլինի։ Գյումրիում կա Հակոբ Մծբնեցու անվան եկեղեցի, որի ճարտարապետը Բաղդասար Արզումանյանն է, որ հորեղբարս է, հետաքրքիր ճարտարապետ է, շատ ցավոք սրտի չկա հիմա, ինքը եկեղեցին որ անում էր, ասաց, որ մտածիր քանդակներ անես հայ սրբերի եւ ավետարանիշների, 4 ավետարանիշներ եւ 8 հայ սրբեր, Հակոբ Մծբնեցի, Մեսրոպ Մաշտոց, Գրիգոր Լուսավորիչ, Սահակ Պարթև, այդտեղ պատկերված է դրդատ թագավորը, որ ընդունում է քրիստոնեություն, այդ մեր սրբերի դասն է կարգում, արել են տուֆից, իսկական չափերը, մեծ չափերը 320 բարձություն են եկեղեցու ներսում, 8 հատ այդպիսի ֆիգուրաներ են եւ 4 հատ փոքր ավելի դիմականդակներ են ավետարանիշների։ Սկզբից անում ենք էսկիզը, Էսկիզը եթե չես մտածել, կարող է երկար ժամանակ տանի, բայց եթե մտածել ես, թե ինչ էսկիզ պետք է լինի, մեջդ պետք է հասունանա, հետո նոր շարունակես այդ էսկիզը։ Թե ինչ ես ուզում ասել, այ դա կարևոր։ Առաջի թագավորն է, առաջի մարդն է, որ ընդունվել է քրիստոնեություն։ Եվ այդպես իր հաստատուն խոսքը պետք է ասի, ինչ եմ արել, մի ձեռքում խաչ է բռնած, մի ձեռքում աղոթում է, մեր աղոթելու ձևը գիտեք, որ ես մատն են բանանում և ինքը աղոթում է առաջի անգամ, պաստորեն ընդունում է քրիստոնեությունը որպես կրոն, ցանկացել եմ այս քանդակների մեջ աղթամարի ոգին անպայման որ լինի, քանդակը ոնց որ մարդը եթե հոգի չունեցա, անիմաստ բան է դառնում։ Անցկացնում ենք քարի վրա մտաղացումը, ընտրության հարցը այդ եկեղեցու մեջ որ արած արդեն պետք է ենթարկվես ճարտարապետի մտահղմացմանը, ինչ նյութ ընտրում է ճարտարապետը, արդեն դրա մեջ պետք է անես, տուֆ է հիմնականում, եվ այդ մեր տուֆ ասում եմ հրաշալի նյութ է և շատ հետաքրքիր լուծումներ են տալիս,
հանկարծ աշխատես մարմարի նման, արդեն տուֆը դուժում է։ Սիրում է անկյուններ եւ թեթեւ անցումներ, մանավանդ հարթականդակները, եւ այդ անցումները պետք է լինեն համապատասխան մտաղացմանը եւ սիրում է դեկորատիվ մոտեցումներ տուֆը։ Քանդակագործության մեջ հիմնականը քարն ու բրոնզն է։ Բայց ես սիրում եմ նաև քար մետաղ, փայտ մետաղ, այդ համակցությունը, որ հետաքրքիր էֆեկտ է տալիս եւ հետաքրքիր լուծումներ կարող է ստանալ, այն ինչ որ չես կարող կավով անել, ասիկա անում ես այդ նյութերով եւ բավականին հետաքրքիր է ստացվում։ Ես ամենաշատը սիրում եմ, երբ որ գործի մեջ իմաստ եւ համապատասխան ասելիք է լինում։ Իմ ուսուցիչը եղել է Տերեզա Միրզոյանը։ Ուսուցիչ եմ համարում նաև ինձ դաս չի տվել, բայց Ղուկաս Չուբարյանին։ Պատճառն էն է, որ շատ մեծ, շատ հզոր քանդակագործ է եւ նրա գործերը շատ եմ սիրում։ Ես կուզեի, որ իր կենթանության օրոք իրեն գնահատեին եւ ճիշտ գնահատեին։ Եվ այնքան գործեր տային, որ ժամանակ չունենար ուրիշ բանի մասին մտածելու։ Մեծ ցավոք սրտի այդ մարդուն շատ պարապ թողեցին, որ կարող էր հրաշալի գործեր անել։ Ուսուցիչները բոլորն են, երբ որ լավ քանդակ կա, եգիպտացիք են, Միքելանջելոնը, հետո Դոնատելոն, մեր հայ վարպետներն են, որ անում են հրաշալի գործեր, պարզ, մաքուր, անկեղծ սրտով են անում եւ ասում եմ էլի, որ պետք է ուսումնասիրվի, որտեւ այդպիսի վարպետություն քիչ տեղերում կա, որ ցուցաբերում են մեր քանդակագործները։ Ես համարում եմ, որ այդ մեծ արվեստ են ստեղծում, այդ մեծ արվեստը պետք է մի քիչ էլ ռեկլամվի, որը քիչ է արվում, եւ մեր ուժը այդ ռելեֆների հայկականության մեջ են, որտեղ շատ հայերեն են, շատ յուրօրինակ են, նման չեն մյուս արվեստներին։ Ես դասավանդում եմ եւ այդ դասավանդելու ընթացքում որպես կանոն տալիս եմ, որ կոպիաներ անեն մեր ռելեֆներից։ Եվ որ այդ կոպիաները անում ուսումնասիրում, շատ է խորանում եւ սկսում է շատ սիրել քանդակագործությունը։
Անցոր ինդիկատոր լինի, որոշում է թե կարող է քանդակագործ լինել թե չէ։ Եվ այնպես չի, որ ասում եմ, սրտի ցավով եմ ասում, որ չեն ուսումնասիրել, շատ խոր է իմաստուն եւ հետաքրքիր երևույթ է մեր քանդակագործությունը։ Ճիշտ ասած, արվեստների մեջ ամենաշատը ինձ վրա ազդում է երաժշտությունը։ Քանդակ շատ եմ սիրում, բայց ամենաշատը ազդեցությունը, երբ որ երաժշտություն ես լսում, այդ ժամանակ հուզվում ես, մտքեր են առաջանում, չես հասկանում այդ ինչա, որ այդպես քեզ տանում է մի ուրիշ աշխարհ։ Իսկ քանդակագործություն առանց երաժշտության չի լինի, նույնը պոեզիան, նույնը նկարչությունը, անպայման երաժշտություն լինում են դրանց մեջ։ Այդ մուրճի ձայնի մեջ էլ երաժշտություն կա։ Ես ամենաշատը սիրում էի Երևանում, երբ որ շենքեր էին սարքում, գործիքը որ ճռճռճռճռճռճռ, այդպիսի ձայներ էին հանում, ինձ համար այդ էլ մեծ երաժշտություն էր։ Հավոք սրտի այդ գործիքները հիմա չեն աշխատում եւ վերացել է այդ երաժշտությունը։ Կամ եթե մի քանի հոգի մուրճով աշխատում են, այդ չխչխկոց էլի մի հրաշք երաժշտություն է։ Պատվերը երբ որ կա, կաշկանդվելու էլեմենտն էլ հետն է։ Պետք է անես այնպես, որ համ քեզ դուր գա, համ պատվիրատուին։ Եվ այդտեղ արդեն ահագին բաներ փոխում են, բայց իրենք ինչը, ոնց որ խնդիրը դնես եւ լուծես, նայես ինչ լուծում ես տալիս այդ խնդրին։ Եթե անում ես այնպես, որ քո սրտով լինի եւ պատվիրատուն էլ գոհանա, որը այդ մի քիչ դժվար է երկուսը միասին, որտեվ դու ուրիշ կերպ ես մտածում, պատվիրատուն ուրիշ։ Եթե այդ երկուսը միասին անում ես, այդ արդեն շատ լավ բան է ստացում։ Ասենք, այստեղ ես ունեմ քանդակ ազատամարտիկին նվիրված, ես ինչ եմ արել, ձեռքերը պարզած էսպես պահում է իր երկիրը, անցք եմ արել այս մասում, Սիսյանի զորած քարերի վրա ոնց որ կան այդ անցկերը, այնպես եմ արել, որ հավերժ մի բան է դառնում, որ ինչ էլ լինի, ինքը պաշտպանելու է իր երկրին։ Եվ այդ լուծումը եւ ինձ դուր եկավ եւ պատվիրատուին։ Գնորդ եւ նկարիչ հարաբերությունը փաստորեն ձևավորված չի, պատահական երևույթներ են, որ մեկը կարող է գալ գործ առնել այդ հազվագյուտ երևույթը։ Իսկ առաջ պետությունը գումար էր տալիս, ցուցահանդեսներից գործեր էին առնում, այդ երևույթը վերացել է։ Ամենայն դեպս կուզեի, որ մեր պետությունը մի քիչ ֆինանսական օգնություն ցույց տար կամ ինչ-որ գործեր պատվիրեր, գործեր անեին նկարիչները եւ քանդակագործները ապրելու համար, սոցիալական ոչ մի ապահովություն չկա այս հարցում։ Այդքան արտադրում ենք ուսանողներ, քանդակագործներ, նկարիչներ, պետք է կարողանան ապրել, կես ճանապարհին թողել չի կարելի։
Ամեն մի ստեղծագործություն իսկապես նկարչի երեխանը։ Հիմա քանդակներ կար, ես շատ ավելի գումար կտայի, որը գնել են հետ վերցնելու համար, որտեղ հոգեհարազատ են եւ ուրիշ տեղ են գտնվում։ Ես գիտեմ, որ ճիշտ չեն անցալում, ճիշտ չեն ըմբռնում, այն ինչ որ արել ես։ Չնայած որ երբ որ գնել են, այդ ուրեմն նշանակում է ինչ որ բան գտել են մեջը, որ գնել են։ Ես կուզեի, որ հիմնական իմ գործերը լինեն Հայաստանում եւ ոչ թե արտասահմանցիներ ինչ որ գնեն, տանեն, չգիտես որտեղ, թե վաճառելու համար, թե իրենց համար, կուզեի, որ իրենց համար լիներ, ոչ թե վաճառելու։ Ես շատ եմ սիրում ձիտանողները, անպայման ուզում եմ մեծացնել, դա փոքր էր, եթե մեծացի ավելի լավ կլինի, դա մեկ։ Երկրորդ, արել եմ Զանգեզուրի դարպասներ, համարյա թե չի լուսաբանվել, չեն տպել, չեն ռեկլամել, ոչ մի բան չի եղել, այդ ցավում եմ, արել եմ Արեգ Իսրալյանի հետ, ճարտարապետ և ընկերոջս Գասպար Ղարիբյանի հետ։ Պայծարարել մարմանցարին, աստված տախով չարենի չարին։Քանդակագործությունը մի օրվա, երկու օրվա գործ չի, երեք օրվա չէ, մի ամսվա չէ, նույնիսկ տարիներով կարող ես աշխատել եւ այդ տարիների չպետք է սխալվես։ Մեծ պատասխանատվություն ես կրում, երբ որ գործը սկսում ես, որտեղ քանդակագործությունը պետք է անես էսկիզ, պետք է անես կավից, պետք է անես գիպսից, հետո գիպսից տեղափոխես քարը կամ բրոնզա, հետո դրա վրա էլ պետք է լի աշխատես, շատ երկար ժամանակ է խլում։ Ասենք մի պորտրետ տաշելու համար մի ամիս ու կես, երկու ամսում քանդակն ես անում, հետո անում ես գիպսը, հետո քարից ես տաշում, դա տևում ամենաքիչը մի 5-6 ամիս, ամենաքիչը, իսկ այդ ժամանակ արդեն դու պետք է չսխալվես, հետո պետք է սիրես, շոյես քանդակը, հասցնես իր գագաթնակետին, որ արդեն էլ աշխատելու տեղ չկա։ Այդ ժամանակ գործը դառնում է գործ, գործը դառնում է բոլորինը, դա սիրելի կամ չսիրելի նրբություններ կան։ Այս քանդակի էսկիզն է արդեն բավականին արված եւ ընթացքում էլի փոփոխելու կարիքներ է զգացում, որտեղ այստեղ ծալքերն են, դեմքի արտահայտությունն է, դեկորատիվ էլեմենտներ այստեղ էլ պետք է լինի, այս մասերում էլ պետք է լինի, արտահայտչամիջոցները պետք է ուժեղ լինեն, ինչի համար, որտեղ այս քանդակը լինելու է մոտ 10 մետր բարձրության վրա եւ այդ դեկորատիվ էլեմենտներ պետք է լինեն, ասենք այս բաները որ կան, այստեղ էլ կարող են լինել, տեսեք, այստեղ կա մի քիչ, այս մասերում էլ լինեն, որ ակտիվ մի փոքր կան, բայց ավելի պետք է շեշտվի, երկրորդ գծերն են տարվում, որ երևա, որ արտահայտիչ լինի եւ այստեղ մեր տրթաթակավորն է
es khachi arat color gunde yerkragndi imasne vor arachi khachne pastoren vor bartsastume yev arten khachakankume yev patkeratsrek vor sra het nayev 7 urish mer hay sarpernen vor meke misin oknumen nayelu meke misin lrasnumen Ha, relefe հատկություն ունի լուսավորության հետ կապված լավ է որ 3/4 են գնի լույսը տեսեք ուրիշը այսպես արդեն լավ չի այսպես չի երևում 3/4 լույսը ստվերով աշխատում քանդակը հիմնականում լույսը ստվերով մանավանդ հարթականդակը պետք է ճիշտ լուսավորություն լինի քանդակներն էլ պետք է բոլորը ստորագրություն ունենան որտեվ կանցնեն տարիներ Մարդ նույնիսկ իր գործն է մոռանում, որտեղ արել, ինչ արել, կմոռանանովա, եթե ոչ ունի, եթե կարողան այդ ոչով որոշել, բայց տարեթի մնացած բաները, ցավոք սրտի ես այդ սովորությունը չունեմ, բոլորի տակ չեմ ստորագրել։ Հիմա Փարքաստու շենքերի վրա գրում են ով է կառուցել, ով է ճարտարապետը, ես ճիշտ եմ համարում, որտեղ Եթե ուզում ես գովեստի խոսքեր ասել, կասես կոնկրետ այս մարդը ճարտարապետը լավն է, շինարարը լավն է, կամ քանդակագործն էլ նույնը պետք է անի, նույնը պետք է ասեն նաև այդ լավն է կամ վատն է։ Գովեստի խոսքեր ասեն կամ փնովեն կամ չգիտեմ, ճիշտ, օբյեկտիվ, ամենակարևորը։